Ինչպես են նշել Ամանորը նախկինում, ինչ ավանդույթներ են եղել եւ որոնք են պահպանվել։ Այս եւ այլ հարցերի մասին կզրուցենք Հայոց ազգագրության թանգարանի գիտական գծով փոխտնօրեն, ազգագրագետ Սվետլանա Պողոսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Պողոսյան, նախկինում մի շարք ավանդույթներ են եղել, որոնք են պահպանվել եւ մինչեւ երբ։ Այո, շատ կարևոր նշանակություն ունեցած տոն է։ Ասեմ, որ տոնը դա առօրյայի հակոտնյան է, այսինքն անպայման ոչ աշխատանքային, եւ շատ կարևոր էներգետիկ ֆունկցիա, գործառույթ է ունեցել, այսինքն դա նպատակ է ունեցել եւ լիցքավորել, եւ լիցքաթափել մշակույթը կրողներին, ավանդական հասարակությունը, եւ մենք տեսնում ենք, որ բավական ուսանելի ավանդույթներ են եղել։ Առաջինը, որ մարդիկ ավանդական հասարակությունում, այսինքն 19-րդ դար, 20-րդ դարի սկիզբ, նախանձախնդիր ձևով փորձել են մաքրազերծել եւ մաքրազերծվել եւ հոգեպես, եւ ֆիզիկապես, եւ իրենց միջավայրը։ Շատ հետաքրքիր մի բան, որ անպայման իրենք աշխատել են, որ իրենց տունը, որը համարվում է իրենց միկրոկոսմոսը, միկրոտիեզերքը, կարգի բերեն։ Եվ շատ հետաքրքիր է, որ տան առաստաղները, երիտասարդ հարսները, աղջիկները ալյուրով երկնային լուսատուների պատկերներով են հարդարել, այսինքն ցանկացել են, որ նույն տիեզերքը լինի նաև իրենց տանը։ Շատ ուշագրավ մոտեցում է եւ ընդհանրապես ավանդական հասարակությունում մարդ բնություն կապը շատ սերտ է եղել, շատ ներդաշնակ եւ հրաշալի ձևով իրենք փորձել են նաև իրենց տունը դարձնել մաքուր եւ կարգի են բերել ամանեղեն, ամեն ինչ մաքրազերծել են ուղղակի եւ նաև չեն մոռացել իրենց հոգևոր, հոգեկան աշխարհը։ Եւ շատ կարևոր է, որ այդ ժամանակ պահքի շրջան է եւ առաջավորած բանը մեկ շաբաթյա պասն է ընկնում այս ժամանակահատվածում եւ դրա համար մարդիկ դարձյալ այդ պահեցողության կանոնները պահպանելով իրենք նաև մաքրել են իրենց մարմինը, շատ ուշագրավ բան, եւ դրա համար մենք երբևէ ավանդական հասարակության տոնական հացկերույթին չենք տեսնի մսեղեն կամ կենդանական ծագմամբ կերակրատեսակներ, ուտելիքներ, աղցանները դրանք բուսական էին, կերակուրները հացահատիկային, այսինքն դարձյալ բուսական եւ անշուշտ այդ տոնական սեղանին մեծ կարևորություն են տվել, բայց շատ հատուկ մեծ ջանք չեն գործադրել, ինչու, որովհետեւ իրենք դեռ ամառվանից աշնանը այդ ամբողջը ամբարում էին եւ այդ բոլորը իրենց ձեռքի աշխատանքն էր։ Եվ ասեմ, որ ասենք տոլման ընդհանրապես բան պասուց տոլմա են պատրաստել, այսինքն մենք հիմա հատկապես 21-րդ դարի հայացքից որ նայում ենք, թվում է թե որ անպայման տոնական սեղանին պետք է լինեն միայն մսեղեն կերակրատեսակներ եւ գերակշռեն դրանք, բայց ավանդական հասարակությունում պասուց տոլմա են պատրաստել։ Դա 1920-ական թվականներից հետո, հատկապես խորհրդային շրջանում ինքը արդեն մսեղեն տարբերակը դրվեց տոնական սեղանին։ Ինչու մսեղենից չեն օգտվել նախկինում եւ հետո ժամանակի ընթացքում դա եկավ։ Ուրեմն ավանդական հասարակությունում հենց ամանորյա նոր տարվա սեղանին մսեղեն կերակրատեսակներ չեն օգտագործել, բայց դա չի նշանակում, որ իրենք առօրյայում չեն, օրինակ, եթե Բարեկենդանյան տոնը նայենք, դա հենց մսեղեն կերակուրների մի շքերթ է, այսինքն որոշակի ժամանակահատվածում, բայց քանի որ եղել են որոշակի արգելքներ, որ պասի ժամանակ չէր կարելի մսեղեն կերակուրներ օգտագործել, դրա համար օգտագործել են պաս կերակուրներ, ասեմ, որ բավական տեսականի կա, այդտեղ պետք է սեղանին լինի հացահատիկ, ընդեղեն, մրգեր, թարմ եւ չոր, չրեղեն, այս բոլորը քաղցր շարոցներ, պաստեղներ, իրապես բավական շքեղ է եղել, բայց կարևոր է, որ իրենք ավելորդ ջանքեր չեն գործադրել։ Այսինքն մենք տեսնում ենք, որ իրականում դա տոնական հանդիսություն է եղել։ Տոնը ունի մի շարք բնութագրեր, բացի տոնական հացկերույթից, տոնական սեղանից, բացի այն, որ պետք է միջավայրը իսկապես ներդաշնակ լինի, շատ կարևոր է տոնական մթնոլորտը, էմոցիոնալ շերտը, այսինքն ավանդական հասարակությունում բոլորը մասնակցել են դրան, այդ մասնակցայնությունը շատ կարևոր պայման է, եւ ուրախությունը, եւ այդ լիցքավորվելը, եւ լիցքաթափվելը կարևորագույն, ուրեմն, գործոններից մեկն է եղել։ Այս առումով շատ-շատ կարևոր է, եւ բավականին, ասենք, գուշակություններ են արել, օրինակ, անպայման տոնական սեղանին դրել են տարեհացը։ Դա եւս այդ երկնային լուսատուների պաշտամունքի հետ կապված շատ հետաքրքիր ավանդույթներ կան։ Դա կլոր մի բան, խմորեղեն է, որը բաժանված է չորս մասի, այսինքն դա տարվա չորս եղանակներն են, աշխարհի չորս կողմերն են, բնության չորս տարերքներն են, շատ ուշագրավ, եւ տեսեք ինչ տիեզերաբանական հետաքրքիր, ուրեմն, դրսևորումներ մենք տեսնում ենք այդ տարեհացի մեջ։ Դրա համար ինքը հենց կոչվում է տարի հաց, տարեհաց, այսինքն դա ուղղակիորեն պետք է այդ հնի եւ նոր տարվա սահմանաբաժանին անպայման նման խմորեղեն էին թխում, մեջը բախտագուշակ էին դնում, կարող էր արծաթյա դրամ կամ որևէ մի բան, եւ անպայման բաժանելուց ընտանիքի անդամներին, նույնիսկ իրենց կենդանիներին։ Շատ հետաքրքիր է, որ այդ մարդը, բնություն, կենդանական, բուսական աշխարհ կապը շատ հզոր է եղել, եւ հետաքրքիր է, որ փորձել են հասկանալ այդ եկող տարվա հաջողակը իրենց ընտանիքում ով կլինի, եւ այդ հաջողության նշանակը համարվել է շատ կարեւոր, ու պատկերացրեք ինչ տոնական մթնոլորտ է առաջացրել։ Ասեմ, որ բացի այն, որ տոնական հագուստ, տոնական հացկերույթ, տոնական միջավայր, նաև փորձել են հետևյալ գուշակությունները անել։ Նախ, անպայման աշխատում են այդ օրերի ընթացքում մինչև ծննդյան տոն, անպայման այդ օջախը վառ լինի, կրակը վառ լինի, եւ նույնիսկ տան մեծերը շատ մեծ գերաններ էին դնում այդ օջախի մեջ եւ աստիճանաբար ներս տանելով, կարծեք այդ ամբողջ ընթացքում անպայման վառ են պահել այդ օջախը, շատ կարեւոր պայման է եղել։ Եվ նաև տան մեծերը նվերներ են պատրաստել, եւ դա փոխադարձ էր, ի դեպ, այսինքն ընծայաբերությունը եւս շատ հատուկ էր մեր մշակույթին, եւ մեծերն են նախապատրաստել իրենց փոքրիկների համար, տան փոքրիկների համար, եւ նույնիսկ մեծ պապուկը, այսինքն մեծ պապը, նահապետը անպայման որոշակի նվերներ պատրաստել է իրենց տոհմի փոքրիկ զավակների համար, իսկ ընտանիքի, մեծ ընտանիքի, ընտանեկան համայնքի տղամարդիկ, կանայք նվերներ են պատրաստել տան մեծի համար եւ մոտենալով նրան, ձեռքը աջը համբուրելով, այդ փոխադարձ բարեմաղթանքներ, հետո ավանդական հասարակությունում շատ կարևորում էին նաև բարեմաղթանքները։ Նախքան բարեմաղթանքը, նվերները ինչ տեսք են ունեցել, այսինքն հիմնականում իրար ինչ են նվիրել։ Այո, նվերները կարող էին լինել, ասենք, հատկապես երիտասարդ աղջիկներին կամ կանանց կնվիրեին զարդեր, իսկ, ասենք, մեծերին գլխաշոր, մեծ կանանց, տանտիրուհուն, կտորներ նույնիսկ, եւ նվերների մեջ շատ կարեւոր տեղ ունեին գուլպաները, ի դեպ, ինչպես հարսանիքում, այնպես էլ նոր տարում տղամարդկանց համար գուլպաներ, ինչու չէ նաև սռնապան, այդ ոտքի փաթաթաններ, բանը, գլխարկ, եթե կնոջը գլխաշոր էին նվիրում, տղամարդկանց գլխարկ, որը առնականության կարևորագույն խորհուրդ ուներ։ Այսինքն փոխադարձ այդ բարեմաղթանքները բան շատ կարևորում են։ Եվ մի բան էլ շատ-շատ էական է, որ անպայման աշխատում էին, որ միջանձնային հարաբերություններում եղած այդ խոչընդոտները, թնջուկները տարվա մեջ, հատկապես նոր տարվա շեմին վերջացնեն։ Այսինքն շատ կարևոր է, որ այդ մարդկանց միջև եղած խնդիրները, վեճերը, դժվարություններ մնան հին տարում։ Եվ սա շատ կարևոր ուղերձ է, ինձ թվում է, մենք պետք է աշխատենք, որ այս շատ հետաքրքիր բանը, ավանդույթ է դա, որ դու բոլոր վատ բաները փորձում ես թողնել հին տարում եւ նորոգված ինքդ ամեն իմաստով դիմավորում ես նոր տարին, որովհետեւ ստացվում է։ Դե հիմնականում այո, համենայն դեպս ես լիահույս եմ, որ ավանդական հասարակությունում ինչպես մարդիկ շատ կարևորում էին խոսքը, տված խոստումը, երդումը, եւ իրենք նախանձախնդիր ձևով աշխատում էին դա իրականացնել, նաեւ աշխատում էին, ասենք, գոնե այդ կարևորագույն անցումային շրջանում չբամբասել, չհայհոյել, սրանք շատ կարևոր բաներ են։ Եվ կարծում եմ, որ անպայման խախտողները որոշակի տաբուների, սահմանափակումների ենթարկվում էին, որովհետև իրականում հենց դրա հիման վրա էր, այսինքն կային չգրված օրենքներ, որոնք պահպանվում էին։ Եվ շատ լավ կլինի, որ մենք իրապես հիմա հասկանանք, որ ինչքան կարևոր է դրական խոսքը, անշուշտ չգերագնահատելով, բայց շատ կարևոր է, որ մենք այդ դրականի ազդեցության այդ զորությունը մեր վրա զգանք։ Իսկ մենք հիմա հաճախ տեսնում ենք, որ առանձնապես չի էլ կարևորվում եւ ավելի շատ մարդիկ ֆիքսվում են քննադատությունների վրա, միմյանց մեղադրելու վրա, քան որ փորձում են, ասենք, հանունի վրա աշխատել, ոչ թե ընդդեմի։ Տղամարդկանց նաև դրամապանակ են նվիրել ժամանակին։ Բան, խմորեղեններ էին թխում այդ ժամանակ, ոչ միայն դրամապանակ կնվիրեին անպայման, որովհետև տան այդ բարեբերության, նյութական բարեկեցության ապահովողը տղամարդիկ էին եւ բանը հյուսած այդպիսի դրամապանակներ կային, բացի այդ նաև գուշակություն էին անում, բացի տարեհացից թխում էին տոնական ծիսական խմորեղեն, որոնք տիկնիկների ձևով կարող են լինել, տղամարդկանց համար հենց քսակներ, քիսիկ են ասում, դրա նման, ուրեմն, սենց նույնիսկ թելով կապած, բայց իհարկե դա խմորեղենի տեսքով եւ բանը, եթե խմորեղենը հաջողում էր, այսինքն կարմրում էր, իսկ մենք գիտենք, որ կարմիրը դա ամեն դրականի լավի խորհրդանիշն է, նշանակում է այդ մարդու բանը բարեկեցությունը, բարեբերությունը, արևշատությունը եկող տարվա մեջ անպայման ապահովված կլիներ։ Եթե սմքում էր, ուրեմն շատ լավ բան չէին սպասում։ Գուշակում էին նաև նույնիսկ կենդանիների տեսքով այդպիսի խմորեղեն, աշխատանքային գործիքների, գութան, երկանք, շատ հետաքրքիր է, այսինքն իրականում իրենք իրենց շրջապատող այդ բոլոր առարկաների նկատմամբ եւս հատուկ վերաբերմունք ունեն, ուր մնացած, որ միմյանց նկատմամբ դա չունենային։ Այսինքն ավագ, կրտսեր, կին, տղամարդ այդ փոխհարաբերություններում շատ փորձում են այնուամենայնիվ հնարավորինս ներդաշնակ իրավիճակ ստեղծել։ Սա շատ կարևոր էր։ Հիմա անշուշտ լինում էին որոշակի բացառություններ, բայց բանը, որը հաստատում էր հենց այդ օրինաչափությունը, որ անպայման նոր տարին պետք է դիմավորես նորոգված, զերծ բոլոր, ասենք, խոչընդոտներից, դժվարություններից, սա շատ կարևոր բան է եւ դրա կարիքը մենք հիմա ունենք։ Նաև սեղանի 7 ուտեստ են դրել, դա ինչ է խորհրդանշել։ Այո, ընդհանրապես 7-ի այդ սրբազան թիվը էր, ինքը 4 պլյուս 3-ն է, եւ շատ կարեւոր դերակատարություն ունի ընդհանրապես, մենք հաճախ ենք դրան անդրադարձ անում ծիսական արարողությունների ժամանակ եւ այլն, եւ անշուշտ այդ 7-ի գաղափարը, որը հացահատիկային կերակրատեսակների, բուսական աղցանների, օրինակ ավելուկով, բանջարով, այդպիսի աղցաններ են, լոբով, տեսեք, հատիկեղեն եւ նաեւ ընդեղեն, եւ դրանցից անպայման աշխատում էին, որ լի լինի այդպիսի տոնին հարիր կերակրատեսակներ, բայց հետո մենք տեսնում ենք, որ արդեն այդ հացահատիկային հարիսան բանը լրացվում է արդեն մսով եւ արդեն 20-30-ական թվականներին անցյալ դարի մենք տեսնում ենք, որ որոշակի նահանջ է տեղի ունենում, որովհետեւ այլևս այդ եկեղեցական տոնակատարություն, դրան հատուկ պատշաճ վերաբերմունք, իհարկե կային շատերը, հատկապես օրինակ Շիրակի մարզում, Այրարատի մարզում կային մարդիկ, որոնք անպայման կարևորում էին եկեղեցի այցելելը, մի խոսքով, դա շատ-շատ կարևոր նշանակություն ուներ։ Բայց աստիճանաբար արդեն խորհրդային շրջանում ի նկատի ունեմ, սեղանին հայտնվում են նոր կերակրատեսակներ, այլևս պահք չէ, եւ բավականին բաներ հայտնվում են մեր տոնական այդ մթնոլորտում ու միջավայրում։ Մենք տեսնում ենք, որ եղևնին է հայտնվում։ Խորհրդային շրջանում պարտադիր դրանք բնական հենց եղևնիներ էին, որոնք զարդարվում էին տարբեր կերպ, ի դեպ պարտադիր այդ մանդարին, օրինակ ես իմ մանկության հիշողության մեջ այդ մանդարինի հոտը եւ եղևնու այդ հատուկ բուրմունքը մնացել է։ Եւ այսինքն ուղղակիորեն դա ասոցիացվում էր Նոր տարվա հետ։ Նաեւ մարդիկ կատակում էին, եթե որևէ մեկը ուշ էր, ուշ էին հանդիպում, այն ասում էին ոնց որ ամանորյա Նոր տարվա լիմոնադ լինես, այսինքն դարձյալ այս ըմպելիքը հատկապես Նոր տարվա սեղանին ասենց պարտադիր ըմպելիքներից մեկն էր։ Եւ նաեւ մենք տեսնում ենք, որ հետաքրքիր ձևով մեր երբեմնի ավանդույթները համալրվում են նոր նորույթներով։ Օրինակ, այնպես չէ, որ մենք ծառի պաշտամունք չենք ունեցել, Կաղանդ ծառ, մենք տեսնում ենք, որ Համշենում, օրինակ, ձիթենու ճյուղը դնում էին եւ դրա վրա տան մեծը կաղին, պնդուկ եւ այլն նման բաներ, որովհետեւ դա բան կապված էր ուղղակիորեն բարեբերության, արգասավորության հետ, այսինքն ինքը ակնկալում էր, որ եկող տարին իր ընտանիքի համար նույնքան բարեբեր լինի։ Տարբեր եւ նույնիսկ նաեւ հատիկեղեն, այդ հասկերն էին պահում, եւ դա հավանաբար գալիս է այն ամառային Նավասարդի հիշողության հետ կապված։ Եվ մենք տեսնում ենք, որ հայտնվում են նոր կերպարներ, նոր պերսոնաժներ, օրինակ Ձմեռ պապը եւ Ձյունանուշը։ Անշուշտ մենք ունեցել ենք մեծ պապուկը, հատկապես Արևմտյան Հայաստանում, կամ Կաղանդ պապ էին ասում, որ անպայման այդ երեխաներին զվարճացնելու համար, այդ տոնական մթնոլորտը անպայման ապահովելու նպատակով տան տղամարդկանցից մեկը, հաճախ նաև հենց տան նահապետը, դուրս էր գալիս եւ հատուկ դիմակավորված, մորթով ծածկված, գավազանով, մորթե փափախով ներս էր գալիս եւ ուրախացնում էր իր թոռներին, տան ընդհանրապես երեխաներին, աղջիկ, տղա եւ այլն։ Եվ ինչն է հետաքրքիր, որ մենք հիմա տեսնում ենք, հայտնվում են արդեն փոխառված երևույթներ, որոնք շատ արագ իսկապես քաղաքացիություն են ստանում եւ ընդունվում են մարդկանց կողմից։ Եւ հետաքրքիր է, որ արդեն աստիճանաբար նաեւ տոնական հացկերույթը, սեղանը բավական փոխառված կերակրատեսակներով է հարստանում եւ արդեն նույնիսկ պարտադիր այդ վինեգրետ կոչված սալաթը, աղցանը եւ մեկ էլ մայրաքաղաքային, այն ժամանակ ասում էին ստոլիչնի, հիմա օլիվիե, մենք տեսնում ենք, որ հետաքրքիր ձևով որոշակի երևույթներ սենց յուրացվում են եւ դառնում են կարծեք մերը, բայց շատ կարեւոր է, որ ավանդական հասարակությունում այդպիսի մրցավազք չի եղել, որը մենք հատկապես նկատում էինք եւ ուշ խորհրդային շրջանում, եւ անկախությունից հետո, անկախությունից հետո մենք տեսնում ենք, որ մարդիկ նույնիսկ կարող էին պարտք անել, որպեսզի իրենց տոնական սեղանը հարևանից չտարբերվի։ Սա իհարկե խոսում է այն մասին, որ մենք դառնում ենք սպառողական հասարակություն, այսինքն մենք գաղափարի վրա չենք կենտրոնանում, մենք ուզում ենք ցույց տալ ավելին, քան մենք իրականում կանք։ Դրա համար է, որ մենք մեր ավանդական մշակույթից բավական կարևոր ուղերձներ ունենք, օրինակ ավանդական հասարակությունում պարտադիր հարուստները, ունևոր ընտանիքները իրենց կարիքավոր ազգականների համար այդ տոնական սեղանից մասն էին հանում եւ մարդը դրանով իրեն ավելի կարևորված էր զգում։ Սա շատ կարևոր բան է, իսկ մենք հետո տեսնում ենք, որ արդեն ժամանակի մեջ ընդհակառակ ավելի շատ մարդիկ մտածում են, որ ավելի շատ ցույց տան, ավելի այդ պրեստիժային եւ ել չեմ ասում արդեն բոլորովին մեր ուտեստի համակարգին ոչ համապատասխան, ուրեմն ուտելիքներ ենք տեսնում սեղանին։ Այլևս այդ անդրծովյան կենդանիներ եւ այլն, եւ սա օրինակ մի պահ նույնիսկ դա ուղղակի ցուցադրական էր եւ մարդիկ հաճախ դրանց ձեռք էլ չէին տալիս, վերջում էլ երբեմն ստիպված էին լինում թափել կամ էլ ուտելով դրանք որոշակի խնդիրների առաջ էին կանգնում։ Այսինքն, երբ մենք ասենց ընդհանուր առանցքային առումով հավատարիմ ենք մնում մեր ավանդույթներին, մենք հաստատ խնդիրներ չենք ունենա, որովհետև ավանդական հասարակությունում օրինակ ջրիկ կերակրատեսակներ էին պատրաստում պահքի եւ ավելուկով, լոբով եւ այլն, եւ դա շատ հարմար էր գալիս իրենց օրգանիզմին։ Եւ այս առումով մենք բավական փոփոխություններ ենք տեսնում, օրինակ հիմա էլ ի տարբերություն խորհրդայինի մենք դարձյալ փոփոխություններ ենք տեսնում։ Ասեմ, որ խորհրդային շրջանում այդ տոնի անակնկալը պահպանվում էր, դե առավել ևս ավանդական հասարակությունում։ Հիմա մենք սենց նմանակելով օտարներին, քանի որ ամբողջ կաթոլիկ աշխարհը Նոր տարին, ծննդյան տոնը նշում է դեկտեմբերից, չէ, այդ գիշերը հավասարից հետո, եւ իրենք շատ մեծ շուքով են դա նշում, եւ հիմա մենք տեսնում ենք, որ եւ Եվրոպայում, եւ ԱՄՆ-ում իրենք այդ տոնի նախապատրաստությունը բավական շուտ են սկսում, բայց ինձ թվում է, որ տոնը պետք է սենց այդ անակնկալի բանը, գործոնները պահպանի։ Մենք արդեն զարդարում ենք, նույնիսկ կարող ենք տեսնել, որ դեկտեմբերի սկզբներին, նոյեմբերի վերջերին արդեն զարդարում են եւ այն ինտրիգան, որ կա, ինտրիգա, որ սենց միանգամից սյուրպրիզ, անակնկալ բան, մենք կարծեք այդ պահը կորցնում ենք։ Ես հիշում եմ, որ մենք բավական ուշ ենք բան զարդարում մեր եղևնին կամ հետո այդ արհեստական տոնածառերը եւ պետք է այդ տոնի բերկրանքը պահել, որտեղ դա դառնում է մեր առօրյայի մի մասը։ Ես համենայն դեպս այդպես եմ կարծում։ Եւ իհարկե մենք պետք է անպայման կենտրոնանանք այդ էության գաղափարի վրա, որ իրապես տոնական մթնոլորտ ստեղծվի ընտանիքի անդամների համար եւ որքան հնարավոր է ընտանիքի անդամները համատեղ նշեն, որովհետեւ դա հնարավորություն է մեկտեղվելու սեղանի շուրջ, իսկ գիտենք, որ ընդհանրապես հացկերույթը մարդկանց մերձեցնելու, հաղորդակցելու շատ կարևոր գործառույթ է, իսկ հիմա մենք տեսնում ենք միտում, որ մարդիկ նույնիսկ խուսափում են եւ աշխատում են, որ որպեսզի այդ տոնական իրարանցումից զերծ մնան, այլ տեղերում, այլ երկրներում նույնիսկ նշել Նոր տարին կամ Նոր տարին, այդ ամանորյա հացկերույթը իրենք նշում են ռեստորաններում, այ այս միտումը եւս կա։ Գիտեք, իհարկե, այն, օրինակ, ես հիշում եմ խորհրդային շրջանում այդ ամանորյա սեղան պատրաստելը բավական մեծ ճիգ էր պահանջում եւ մարդիկ շատ շատերը փոխանակ ասենց ուրախանան, այդ բերկրանքը զգան, բան, հոգնած վերջին բլինչիկը դնում էին սեղանին, այսինքն սա եւս նշանակում է, որ մենք ճիշտ չենք գիտակցում տոնի խորհուրդը, որովհետեւ դա մի հնարավորություն է, որ ընտանիքի անդամները, համայնքի անդամները մեկտեղվեն, համատեղ նշեն, հաղորդակցվեն եւ նաեւ լիցքաթափվեն։ Իսկ մեզ մոտ ստացվում էր այնպես, որ մենք ավելի շատ չարչարվում էինք, հոգնած, ասենց մի կերպ սեղանի շուրջ էինք նստում։ Սա եւս իմ կարծիքով նորից պետք է դա վերանայվի, եւ ինչքան դա ընտանեկան միջավայրում անցկացվի, այնքան իսկապես օգուտ կբերի նաեւ այդ ընտանիքի անդամների այդ միջանձնային հարաբերությունների, կապերի ամրապնդմանը։ Միմյանց տուն գնալու ավանդույթը եղել է։ Չէ, բանը, միմյանց տներ գնալը կար անպայման, ասենք, գնում էին տանուտիրոջը, քահանայի տոնն էին նշում եւ իրենց տոհմի նահապետներին։ Դա ընդունված բան է, այսինքն այդ պատկառանքը, հարգանքը, տոնը կիսելու, այդ խորհուրդը կիսելու այդ գաղափարը կար։ Խորհրդային շրջանում էլի մի քիչ որոշակի շեղումների էր հանգեցնում, եւ նույն բամբայներ կան, օրինակ, եթե մի փոքր էլ վրան նշան անեիր, կարող էր հետո հայտնվել նվիրատուի մոտ։ Այսինքն, երբ դու դա անում ես սիրով, նպատակային ես անում, դա ուրիշ է։ Իսկ եթե դու դա անում ես որպես պարտականություն, հաստատ ինքը շատ արդյունավետ չի լինում։ Եւ մենք հիմա տեսնում ենք, որ, գիտեք, եթե դա նպատակային է անում, այսինքն ոչ թե որ մարդը ուղղակի ստիպված է, իր ղեկավարն է ինքը։ Ես հիշում եմ նաև այդպիսի բաներ, որ պարտադիր 12-ը հնչում էր եւ որոշ աշխատողներ գնում են իրենց ղեկավարների, չէ, պաշտոնյանների բանը, տները, բայց սա շատ բանը, ընտանեկան բան է, էլի, այսինքն դա կարելի է նաև հաջորդ օրերի մեջ անել, եթե այդպիսի շատ մեծ ցանկություն կար։ Հետո խորհրդային շրջանում դա նաև կոլեկտիվն էր նշում, հարևաններն էին իրար այցելում, ընկերներն էին, դասընկերներ եւ այլն, պարտադիր տնետուն էին գնում։ Հետաքրքիր բան է, որ օրինակ այդ արդեն մեր ավանդական ծննդյան տոների ժամանակ այդ փոխադարձ այցելություններ եւ նաև ավետիսներ, որ երիտասարդների, հատկապես պատանիների, իհարկե, տղաներ, աղջիկներ, ասենց տնետուն էին գնում, շնորհավորում էին, եւ այլ, կարծեք դրա հեռավոր մի արձագանքը լինի։ Էլի եմ ասում, եթե մարդիկ դա անում են ի խորոց սրտի, իսկապես գտնում են, որ անհրաժեշտ է, դա ուրիշ արդյունք է տալիս։ Իսկ երբ որ կա պարտավորվածություն, հաստատ այնքան էլ լավ արդյունքի չենք հասնել եւ նույն բամբայներկան կստանանք։ Իսկ Հայաստանում կան շրջաններ, որ ավանդույթների մեծ մասը պահպանել են։ Ասեմ, որ ընդհանրապես Նոր տարին բավական սիրված տոներից էր եւ գրեթե բոլորը նշում են, բայց օրինակ Շիրակում ես կարող եմ ասել, որ հատկապես իրենք շատ նախանձախնդիր, շատ ավանդապահ են։ Ես օրինակ սյունեցի եմ, ես հիշում եմ, որ մենք ավելի շատ սենց փոխարված այդ նոր երևույթներով այդպես էինք նշում։ Բայց եւ Նոր տարվա, օրինակ, իրենց սեղանին պարտադիր հիմա էլ, ի դեպ, ասուց տոլման կամ ասենք Այրարատի բանը, որոշ հատկապես գյուղական միջավայրում բան, այդ ավանդապահությունը կար։ Հիմա շատ հետաքրքիր վերադարձ կա իհարկե, որ մարդիկ այնուամենայնիվ հասկանում են, որ օրինակ հենց նույն Շիրակում իրենք չրեղենից կամպոտ են, խոշավ են ասում, պատրաստում, իրենք դա սեղանին չեն դնում, բայց պարտադիր պատրաստում են։ Բան, այսինքն տնեցիներով են դա վայելում, շատ հետաքրքիր է, այսինքն այդ եկող ավանդույթը իրենք պահում են եւ արդեն իրենց ընտանիքի շրջանակներում, բայց իրենք պարտադիր եւ պասուս տոլմա ունեն եւ այդ խոշաբը ունեն, շատ հետաքրքիր է, էլի։ Եւ նաեւ հետաքրքիր վերածնունդ ես ամեն դեպքում տեսնում եմ, որովհետև խորհրդային շրջանում դուք տարեհաց, այդ ծիսական խմորեղեններ բան չէիք տեսնի, բայց հիմա այդ վերադարձը կա եւ ես կարող եմ ասել, որ մեր թանգարանում մենք բավական ժամանակ հենց տոնական ուտեստը, որը ցուցադրում ենք, պարտադիր այդ տարեհացը կա, նրանք մուլյաժներ են եւ նաեւ ծիսական խմորեղենի, այսինքն սա եւս հնարավորություն է, որ մենք մեր հայրենակիցներին ցույց տանք, որ ինչ կարելի է ընդհանրապես օգտագործել եւ նաեւ փորձում ենք ներկայացնել, որ անպայման կարևորել տոնի խորհուրդը, էությունը, գաղափարը, ձևը այդքան էական չէ։ Այ եթե մենք դրանով առաջնորդվենք, ինձ թվում է բավական կհաջողենք։ Եվ վերջին հարցը, ինչպիսի բարեմաղթանքներ են հղել միմյանց։ Ընդհանրապես ասել են շնորհավոր նոր տարի։ Բարեմաղթանքներ, որ նոր տարում հաջողություններ, երեխայի ճիչ հնչի, այսինքն ամուսնանա, քո որդու կանաչ կարմիրը կապենք եւ այլն, այդպիսի բարեմաղթանքներ եւ նաեւ օրինակ, որպեսզի տարին բարեբեր լինի, մեղրով այդ շեմի վրա խաչ են արել տիկինները կամ կարմիր կտորից իրենց ծառերին նույնիսկ բակում, այդպիսի բաներ։ Այսինքն իրենք փորձել են նմանով նմանը առաջ բերել եւ նաեւ խոսքի միջոցով, որովհետեւ էլի եմ ասում, շատ-շատ կարեւոր է, որ խոսքը, խոստումը, երդումը ավանդական հասարակությունում շատ կարեւորվել է։ Ինչ ասել են, կատարել են։ Անպայման։ Խոսքը ասել ես, ուրեմն դա պետք է կատարածվի։ Դա շատ-շատ կարևոր է եւ եթե մենք, այսինքն դա նշանակում է, որ դու խոստանալուց առաջ պիտի մտածես, դու դա իզորու ես անելու, դա անելու ես, թե չէ, դատարկ փուչ խոստումներ տալը առանձնապես պատիվ չի բերում մեր ժողովրդին։ Շնորհակալություն։ Մենք զրուցում էինք Հայոց ազգագրության թանգարանի գիտական գծով փոխտնօրեն ազգագրագետ Սվետլանա Պողոսյանի հետ։